Մանկապարտեզ ու վերջին անգամ մի 10 տարի առաջ է եղել։ Տղաներն են այդ տարիքից վաղուց դուրս եկել, բայց շարունակում են մանկապարտեզ հաճախել։ Եվ այստեղ ամեն ինչ սկսվում է։ Break это образ жизни. Break и мама ливандуцуна. Брейданс и мама амине экстремальный вочна пари, воле арачасма лав адреналин. Прямаре палапни. Брейданс, да и мама норя санунда. Лав адреналинов аминория санунда. Иванда прелакерп каруге дарнал. Кматацен шатере. Դե գլուխ կցավի, ձերքը ոտ կկոտրեն, արազներն էլ մի բան լինի։ Ամեն մարդ չի, որ կարողանում է բարի պրեգնաս, եղել են, որ Սարգսի մոտ եկել են աշակերտներ, բան, շատ մեզ ցանկություն են ունեցել, բայց ասենք, դա մի քիչ ցանկ չեն կարացել, չեն դիմացել, ասենք բարին։ Եթե տղաներն են այսպես կոտրատում, ինձ համար դա մեծ բարդություն չպետք է լինի, հատկապես մարտահրավերից հետո։ Սա ամենապարզ շարժումն էր, որը կարողացա անել։ Միգուցե հենց այս տղաների համար էլեմենտար, ինձ համար շատ բարդ շարժումով 60-ականներին Ամերիկայի Միացյալ Նահանգներում սկիզբ առավ բրեյքդանսը։ Չգիտեմ, ինչը հրապուրեց հազարավոր երիտասարդների, որ իրենք իրենց այսքան տանջեն։ Երիտասարդը, որ ակտիվ զբաղվում է բրեյքդանսով, ինքը կարողանում է կառավարել ինքը իր մարմինը։ Դա արդեն ինքնահաստատման ինչ որ մի մեթոդ է, էլի, որ կարողանում ես ասես մի քիչ ավելի բանա մանկական տարբերակով ասեմ, որ երեխաները ասենք իրար մեջ խոսում են, ճիշտ է։ Դա ես էլ էս բանը կարողանում եմ։ Ով գիտի բրեյքդանսը իրենից ինչ են ներկայացնում, նա գիտի Battle of the Year-ը ինչ է, իսկ դա բոլոր իրենց հարգող բիբոյների համար դա նպատակ է։ Ես ես ուզում եմ, որ մենք էլ կարողանանք մեր դրոշի ներքո կարողանանք ներկայանանք այդ ներկայացնենք այդ ամեն ինչը եւ վարպետորեն ներկայացնենք։ Մինչ Արտասամանյան հյուրախաղերին անցնելը, լավ կլիներ ուժերը փորձել տեղի պրոֆեսիոնալների հետ։ Հայաստանում եթե ներկայացուցիչներ կան, որ պրոյեկտանս են ապարում, եթե մենք էլ չգիտենք, եւ մենք իրենց հրավիրում ենք բաթելի։ Ու նորից ինչ չզսպեցի եւ ընդունեցի մարտահրավերը։ Հիմա ես աշխարհին նայում եմ բրեյքերի աչքերով։ Այս անգամ պրոֆեսիոնալների գնահատականով ավելի հաջող ստացվեց։ Ոչինչ, մի դեռ ռոք զաստալյայս։